շարժվում ոչ լիբերալ ուղղություններով ի հարկե ժողովրդավարություն առնչվում է բազմաթիվ խնդիրների օրինակ մոլդովայում հայաստան ինչպես հայաստանում նրանք փորձում են պահպանել եւ ամրապնդել իրենց ժողովրդավարությունը ավտորիտար հարևանից սա հեշտ բան չէ բայց նրանք անում են դա ինչպես հայաստանը չնայած բազմաթիվ կողմերից ճշտամական հարևանների արգայությունը հայաստանը հրաժարվում է զոհաբերել ժողովրդավարական բարեփոխումների եւ մարդու իրավունքները Հայաստանի քաղաքացիական հասարակությունը շարունակում է հիմնվել 2018 թվականի հեղափոխությունից հետո իրականացվող բարեփոխումների վրա։ Այհա, այդ իսկ պատճառով է, որ ես եւ Freedom House-ը այստեղ ենք Հայաստանում լսելու եւ սովորելու Հայաստանի ուրույն քաղաքացիական հասարակությունից։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ եւ կրկին շնորհակալություն մեզ միանալու համար։